Գորաշքն ամենուրեղ էր ների շարք։ Այսօր կոչ եմ անում քեզ ընդունելու այս մարտա հրավերը։ Երբ մարտը տեսնում է Աստծուն, ցնծությունը սկսում է փայլատակել նրա ներսից։ Սիրելի բարեկամ, վստահ եմ, տեսել ես, թե ինչպես են մարդիկ համացանցում տարբեր տեսակի մարտահրավերներ ներդում միմյանց։ Օրինակ, Արարատ Չելենջ կոչվող մարտահրավերը, որի ժամանակ ֆինանսական միջոցներ էին հավաքագրվում Հայաստանին և Արցախին օգնելու համար, կամ Սառցաջրի դույլերի մարտահրավերը, երբ մարդիկ սառը ջրով լցված դույլերը դատարկում էին իրենց գլխին և մյուսներին էլ կոչ էին անում կրկնել նույն գործողությունը, որի նպատակը Լու Գեհերինգի հիվանդության մասին իրազեկումն էր։ Շատ հայտնիներ ողջ աշխարհով մեկ մասնակցեցին այդ տարօրինակ մարտահրավերին։ Իմ դեպքում էլ եղել է, որ ձմռանը բացօթյա ջրի մկրտություն են կարել։ Կարող եմ ասել, որ դա նման մարտահրավեր չէր, բայց բավականին յուրահատուկ փորձառություն էր։ Սակայն այսօր ուզում եմ քեզ մեկ այլ տեսակի մարտահրավեր առաջարկել։ Վստահ եմ, այն քեզ համար օգտակար կլինի և կօգնի քո հարաբերությունն Աստծու հետ զարգացնելու հարցում։ Աստվածաշունչն ասում է, որ երբ նայում ենք Աստծուն, լուսավորվում ենք ու փայլատակում, տես 34-րդ Սաղմոսի 5-րդ խոսքը։ Այսպիսով, ահա իմ մարտահրավերը քեզ։ Այսօր և ողջ այս շաբաթվա ընթացքում քո մտքերը թող ուղված լինեն Տեր Հիսուսի կողմ։ Մտածիր նրա մասին, որքան հաճախ, ամեն ժամ, թե ամեն 15 րոպեն մեկ, դա էականը չէ, որոշիր ինքդ։ Գուցե հեռախոսիդ մեջ հիշեցում դնես կամ զարդուցիչ միացնես, որը կօգնի քեզ։ Ես հաճախ եմ օգտվում հեռախոսի հիշեցումներից, այն ինձ հիշեցնում է ընթերցանության մասին, նաև տարբեր ժամեր եմ ընտրել օրվա մեջ աղոթքի համար։ Երբեմն գործերն ու ծառայությունները զբաղեցնում են ինձ, և ես մոռանում եմ աղոթքի ժամը, իսկ հեռախոսի հիշեցումը միշտ հավատարիմ կերպով ինձ հուշում է ամենակարևորի՝ իմ մտքերը Աստծուն ուղղելու և նրա հետ հանդիպելու ու հաղորդակցվելու մասին։ Եվ այսպես ընդունում ես առաջիկա օրերի համար իմ այս մարտահրավերը։ Աստծու համար թանկ ու սիրելի զավակ, դու կտեսնես, որ Աստծու հետ ժամանակ անցկացնելը և օրվա ընթացքում նրա մասին մտածելն ու նրա հետ մտերմանալը լավագույն միջոցներն են խաղաղության և ուրախության մեջ մնալու համար։ Օրինակ, օր եմ մաղթում տիրոջ քաղցր ներկայության մեջ և հույս ունեմ, որ առաջիկա շաբաթվա մեջ կընդունես ու կկիրառես իմ փոխանցած մարտահրավերը։ Հիշիր, որ դու Աստծու հրաշքն ես և Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կաս, սիրով և աղոթքով, Արման Մանուկյան։